Ձեր հեռուստաընկերության եւ ռադիոհայի ուղիղ եթերում ազդարար լրատվականն է, բարև ձեզ։ Թողարկման մեջ տեղ գտած հիմնական նորությունները նախ համարում։ Նոյեմբերի 2-ին 10-15-ի սահմաններում ավտովթար է տեղի ունեցել Գյումրի Մարմաշեն ավտոճանապարհի 8-րդ կիլոմետրի հատվածում։ Իրար են բախվել Mercedes-Benz եւ GAZ-31 մակնիշի ավտոմեքենաները, կան տուժածներ, նրանցից երկուսի վիճակը գնահատվում է ծանր։ Արավոտյան բողոքի ալիք է բարձրացել Գյումրում ուշ 2-2 թաղամասում։ Glendale Hills շինք կազմակերպությանը պատկանող գրասենյակի մոտ հավաքվել են շինարարական աշխատանքներն իրականացրած եւ աշխատավարձ չստացած բանվորները իրենց հասանելի գումարները ստանալու համար։ Գյումրու տնտեսական զարգացման հիմնադրամը հայտարարել է ճարտարագիտական բարձր տեխնոլոգիաների եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներին վերաբերող բիզնես գաղափարի ընտրության հրապարակային մրցույթ։ Հաղթողների հետ կկնքվեն համապատասխան պայմանագրեր։ Գորիսի մամուլի ակումբ հասարակական կազմակերպությունն իրականացնում է աջակցություն ոչ պետական մամուլին ծրագիրը, որի շրջանակներում կառավարության կողմից ոչ պետական մամուլին հատկացվող լրավճարի արդյունավետության տեսանկյունից անցկացվող հետազոտության նախնական արդյունքները ներկայացրել է հետաքննող լրագրողներ հասարակական կազմակերպության անդամ Սառա Պետրոսյանը։ Արավոտյան բողոքի ալիք է բարձրացել Գյումրում ուշ 2-2 թաղամասում։ Նախնական պայմանավորվածության համաձայն տարածքի Glendale Hills շին կազմակերպությանը պատկանող գրասենյակի մոտ հավաքվել են շինարարական աշխատանքներն իրականացրած եւ աշխատավարձ չստացած բանվորները իրենց հասանելի գումարները ստանալու համար։ Երևանից սակայն որևէ ներկայացուցիչ մինչ օրվա ավարտ այդպես էլ չի ներկայացել։ Ձեզի կանչել ենք որ համար բողոքի ի՞նչ մտերնի, մենք կսենք ի՞նչ մտերնի։ Մեր փողերը ո՞վ է տա։ Էլի կուզենք զաջենի։ Ի՞նչ մարդու չեք տեսնի բացի լրատվությունից։ Գուճա, մենք սա տեղերը սևերից ենք դարը արդեն։ Չգիտենք ում դիմենք, ի՞նչ ենք, մենք էլ ձեզի կդիմենք։ Դաժե մենք կիրագերով աշխատել ենք, օր հանգստություն չենք ունեցել։ Մայիս ամսից ոնց որ աշխատանք ստեղ բացվել է։ Աշխատել ենք, տվել են 20,000 ավանդային կարգով, 30,000 խապելով։ Ոբշեմ որ մեր գոտուն պաշտպանենք։ Դավտրիկի փող են տվել։ 100-ից ավել գյումրեցի շինարար Օռնի Բուն աշխատեց, որ հոկտեմբերի 15-ին պատասխանատուն նախագահի եւ ընդհանրապես բոլորի առաջ ծևերես չմնա։ Շենքերը հասցրեցին ավարտուն տեսքի, տվեցին բարձրաստիճան պաշտոնյաներին, որ նրանք հպարտությամբ հանձնեն դրան գյումրեցի անօթևանին։ Բոլորն իրենց բնակարանները ստացան, տնավորվեցին, բայց այդ տները սեփական ձեռքերով սարքած շինարարներն ու բանվորները մնացին առանց աշխատավարձ ստանալու։ Իրանք մախսուր չեն տա, մի ամիս մերկուս բանկը փռացնեն, միլիոնները դասեն, այդ ձև է, աղջիկ ջան, զորնան զորին կերել է, ինչի լեննական շինարար չկա, որ երևանցի անքրագե շինարարները, շինարարությունից ձեր խելքերը չի հասնի, սեղաց իսկական շինարարները իրաց հետագակ աշխատին, շինարարությունը լեննականից է ելել, ոչ թե իրացից։ Մինակ իրակ նա փող հաշվել գիտեն, ուրիշ բան չէ։ Կես գումարը ստացել են գիտի հուլիս ամսվա աշխատանքը, օգոստոս ամսվա ամբողջ աշխատավարձը, պատճառաբանեցին միջև ամսու 15-ը։ 15-ը դարավ ամսու 5, ամսու 5-ը դարավ ամսու 2-ը։ Ասել են նոյեմբերի 2-ին եկեք ձեր հասանելիքը գումարը ստանալու, նշում են վրթոված բանվորները մոտավորապես 100 մարդ եկել է ժամադրության վայր, սակայն անարդյունք մայրաքաղաքից եկող այդպես էլ չեղավ պատասխան առավելևս։ Այսօր ամսու 2-ին մենք եկել ենք, իրանց գրասենյակը հեչ մարդ չկա կոնկրետ հիմնարկի պատասխանատուներից։ Կանացեք սպաս։ Սինամսի 2-ին արեք։ Աներքսին եկել ենք։ Ոչտեղ Երևանից մարդ կա։ Ոչ է կուքան։ Այդ պեպոյի պատմություն եղավ։ Բարատեն կա, փողը չկա։ Մեր պարարապն եղել է Սևանի, ձանգել եմ իրան, ասել է այսօր ժամը 10-ին ժողով բդեղնի, պետք է կան, հնարավոր է եղնի։ Ու այսօր Երևանից հիչ մարդ չկա։ Շինարարները ստիպված ելքեր որոնեցին Շիրակի մարզպետարանում, այստեղ նրանց լսեց կառույցի աշխատակազմի ղեկավարը, հուսադրեց բոլորին։ Խոս են տվել, որ փողը կլինի։ Ում հետ հանդիպեցի։ Պողոսյան Խաչի հետ։ Պատասխանը սակայն բավարար չեղավ, առավելևս համոզիչ չէր, քանի որ նման բարեհնչյուն ակորտով Վասիլիկա շինարարները շատ են լսել եւ շարունակում են։ Շինարարները բոլորը ստացել են իրենց աշխատավարձները եւ այսօրվա վիճակում որևէ մի շինարար չկա, որ աշխատավարձ ստացած չլինի։ Այսպես բոլորին վստահեցնում էր քաղաքաշինության նախարար Սամվել Թադևոսյանը դեռ հոկտեմբերի 15-ին, թե ինչքան դեռ կխափեն շինարար Գյումրեցուն ժամանակը ցույց կտա։ Հիմա վարպետների պահանջը մեկն է՝ վճարեն իրենց ամիսներով կուտակած աշխատավարձը։ Կազմակերպության համար դա մեծ գումար չպետք է լիներ, քանի որ ըստ շինարարների իրենք օգտագործվել են որպես էժան աշխատուժ։ Չնչին հացուպաների կներով Երևանցոց հետ մի համեմատվի, Երևան նույն գործին ներքին հարդարման աշխատանքներին, Շպակրովքին ու ներքին կուտան 1000-ից 1200 դրամ, այստեղ 600 դրամից
Բայց կապեք ավել չեն տա։ 2000 դրամով կապել եմ շարը, 500 դրամ էլ սավաղը 2500 դրամ, բայց իրակ շատ մանդր փողերը թող տան։ Մանդր փողերը 5000-ից եկի հասել է 2500 դրամ։ Շինարարները պնդեցին, որ իրենք աշխատել են պայմանագրով, ունեն կնքած համապատասխան փաստաթղթերը, ուստի աշխատավարձ չվճարող շինկազմակերպությունը օրենքի հստակ խախտում է արելու շարունակում է օրինազանցությունը։ Սրանից բացի ըստ շինարարի իրենց աշխատանքային գրքույկում կրճատումը գրանցվել է օգոստոսի 1-ից, սակայն մինչև սեպտեմբերի վերջ իրենք նույն տեմպով և ծանրաբեռնվածությամբ աշխատել են։ Կրճատել են օգոստոսին, բայց մինչև սեպտեմբեր մենք աշխատանք ենք եկել։ Կծի կրճատել են, ափսոս կարի։ Որոնն էլ աշխատող մարդիկ են։ Տվեք մեր աշխատավարձը։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։ Խնդրին արձագանքել է նաև Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարությունը, տեղեկացնելով, որ պետական աջակցությամբ երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների բնակարանային խնդիրների լուծման ծրագրի շրջանակներում Գյումրիում կառուցված Մուշ 2-2 և Անի թաղամասերի առնչությամբ պետությունը կատարել է իր պայմանագրային պարտավորությունները, և կառուցապատող Glendale Hills ընկերությանն ամբողջությամբ վճարել է շինարարական աշխատանքների դիմաց։ Շինարարների բողոքերակցիայում առաջ քաշված խնդրի առնչությամբ մամլո հաղորդագրություն է տարածել Glendale Hills շինկազմակերպությունը, որում ասված է, մեջբերում է։ Մուշ 2-ի կառուցապատման մասով որևէ մեկի նկատմամբ որևէ ֆինանսական պարտավորություն չունի։ Կառուցապատող Glendale Hills-ը կառավարությունից ստացել է թաղամասի կառուցման համար պայմանագրի արժեքի ամբողջ գումարը։ Առաջնային դիտարկելով շահառուների շահերը, ընկերությունը կապալառու շինարար կազմակերպության Basis Consti հետ կնքված պայմանագրում նախատեսել է հիմնական աշխատանքների կատարում և երաշխիքային սպասարկում մասեր, և ըստ այդմ կիրառել վճարման երկփուլ համակարգ՝ հիմնական և երաշխիքային։ Հիմնական աշխատանքների համար Glendale Hills շինարարական կազմակերպությանը վճարել է գումարն ամբողջությամբ։ Երաշխիքային սպասարկման համար նախատեսված գումարի հիմնական մասը վճարել է։ Երաշխիքային սպասարկման համար նախատեսված գումարի մնացած մասը պայմանագրի համաձայն կվճարվի երաշխիքային ժամկետի ավարտին։ Հանրության հետ կապերի և տեղեկատվության վարչության պատասխանատուն նաև տեղեկացրել է, որ շինարարներն իրենց աշխատավարձը պետք է պահանջեն ոչ թե Glendale Hills-ից, այլ հենց Basis Consti-ից։ Գյումրու տնտեսական զարգացման հիմնադրամը հայտարարել է ճարտարագիտական բարձր տեխնոլոգիաների և տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներին վերաբերող բիզնես գաղափարի ընտրության հրապարակային մրցույթ։ Հաղթողների հետ կկնքվի համապատասխան պայմանագիր և կհիմնվեն փակ բաժնետիրական ընկերություններ։ Գյումրու տնտեսական զարգացման հիմնադրամի տնօրենը հանդիպել է լրագրողների հետ և ներկայացրել բիզնես գաղափարի մրցույթին վերաբերող մանրամասները։ Պատասխանատուն միաժամանակ դժգոհություն է հայտնել նախորդ մրցույթի արդյունքներից։ 2011 թվականին ևս Գյումրու տնտեսական զարգացման հիմնադրամը բիզնես գաղափարի մրցույթ էր հայտարարել։ Ընդհանուր առմամբ 5 բիզնես գաղափար արդեն ֆինանսավորվել է հիմնադրամի կողմից։ Գուրգեն Պարոնյանը գոհունակություն չի հայտնում մրցույթի արդյունքներից։ Երբեմն գաղափարներ առաջարկողները սահմանված կանոններից շեղվում են կամ ունեցած գիտելիքները չեն համապատասխանում բիզնեսի բնագավառում ծավալվելու համար։ Պարոնյանը նաև շեշտում է, որ հայտատուների առաջարկությունները նաև մեծ ֆինանսավորում էին պահանջում, ինչը գործնականում հնարավոր չի եղել կիրառել։ Հայտեր էին ներկայացնում, որոնք շատ հաճախ պրակտիկ կիրառելիության ուղղակի հնարավորություն չէին ունենում։ Երկրորդը, նրանց պրակտիկ կիրառելիությունը շատ ավելի մեծ գումարներ է պահանջում, քան թե մեր ֆոնդն է։ Ինչպես գիտեք, 14-ական միլիոն դրամ տրամադրվելու է ամեն բիզնես գաղափարին։ Նախորդ առաջարկությունների մեջ շատ է եղել նաև ռիսկայնության գործոնը։ Գուրգեն Պարոնյանը դա համարում է սխալ, այսինքն նախագիծը, որ առաջարկվում է հայտատուի կողմից, պետք է իրատեսական լինի և հետագայում զարգացում ունենա։ Պրոյեկտը չի կարելի սկսել, մինչև դուք վստահ չլինեք ռեսուրսների առկայության մեջ, պրոյեկտը սկսել է, դա նշանակում է այդ գումարները, ինչ որ դուք կներդնեք, այդ ամբողջը աննպատակ օգտագործել, որտեղ շատ հաճախ, ոչ թե շատ հաճախ, հիմնականում, եթե դուք պրոյեկտը կիսատ եք թողում, ինչ-որ ծախսեր անելուց հետո, հետո ուզում եք վերսկսեք, շատ ծախսեր դուք երկրորդ անգամ ստիպված եք լինում նորից անել։ Օրինակ, նախորդ տարի հայտատուներից մեկի առաջարկը շահել էր, նա հիբրիդային սարքի մոդել էր պատրաստել, որը կիրառության մեջ 30% գազի խնայողության բնակարանի տաքացում էր ապահովելու։ Ըստ էության սարքը դեռ գործնականում չի կիրառվում։ Պարոնյանը նշում է, որ այն առաջին փորձաշրջան է անցնում։ Լրագրողների հարցին, թե ինչու սարքը բնակարաններում չի տեղադրվել, պատասխանատուն նշեց, որ դա ընդամենը բիզնես գաղափար է և ոչ թե բուն բիզնես։ Որոշ տարաձայնություններ են եղել իրենց գիտական հիմնավորման հարցում, որոշ մասնագետների ու զաների միջև,
Նաև այդ խնդիրը առաջացավ վերջին բիզնես գաղափարի մրցույթին, երբ երկրորդ անգամ մասնակցեցին էլի մերժվեցին։ Այս տարի մրցույթի ձևաչափը փոխվել է։ Գուրգեն Պարոնյանը նշում է, որ երկու ամիս ժամանակ է հատկացված հայտատուների նախապատրաստելու համար։ Ֆորմատի փոփոխությունը այս ձևով արված եւ ֆորմատի փոփոխությունը ավելի միտված է հայտատուներին օգնելու կողմը։ Գյումրու տնտեսական զարգացման հիմնադրամի տնօրենը նաև հավելեց, որ հայտատուները բիզնես ծրագիրը շփոթում են դրամաշնորհայինի հետ։ Այս պարագայում նրանցից յուրաքանչյուրից պահանջվում է առավելագույն գիտելիքի տիրապետում ճարտարագիտական և բարձր տեխնոլոգիաների վերաբերյալ։ Կիմա Եղշադյան, Անդրանիկ Բարբարյան, Ազդարաշ։ Միանգամից երկու պանրատեսակների շնորհանդես, մեկ վայրում եւ մեկ պանրի գործարանի շնորհիվ։ Շիրակի մարզի Մուսայելյան համայնքի Աշոցկի պանրի գործարան սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը հայ սպառողին ներկայացրեց պանրի երկու նոր տեսականի՝ Pemagio սպիտակ ոչխարի կաթից եւ Gouda հոլանդական դեղին կովի կաթից։ Օգտագործելով ժամանակակից արդյունավետ տեխնոլոգիաներ Աշոցկի պանրի գործարանը ներկայացրել էր Հայտ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության կողմից կազմակերպված համայնքների գյուղատնտեսական ռեսուրսների կառավարման եւ մրցունակության ծրագրին մասնակցելու համար եւ շահել այն, ըստ որի այսօր արդեն պատրաստի պանրատեսակները ներկայացվել են ներկա հյուրերին։ Տեղեկացնենք նաեւ, որ ծրագրի շրջանակներում արտադրվել է 3000 կիլոգրամ Pemagio եւ 6000 կիլոգրամ Gouda տեսակի պանիրներ, որոնք արդեն հայտնվել են հայաստանյան շուկաներում։ Անցնենք հաջորդ թեմաներին։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակը խորհրդավոր տեղեկացնում է, որ նոյեմբերի 1-ին ժամը 20-ի սահմաններում Քարվաճարի զորամասերից մեկին պատկանող Ural Magnishi ավտոմեքենան անձնակազմը տեղափոխելիս 19 պայմանագրային զինծառայող Քարվաճարի 100-ի ձոր կոչվող տարածքում ըստ նախնական տվյալների հանդիպակաց ընթացող ավտոմեքենայի լույսերի արձակման պատճառով դուրս է եկել ճանապարհի երթևեկելի մասից եւ գլորվել ձորը, որի հետևանքով մահացել է 4 զինծառայող։ Տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով 15 զինծառայողներ ժամը 23:45-ին հասցվել են Վարդենիսի կլինիկական զինվորական հոսպիտալ։ Կազմակերպվում է նրանցից 6-ի տեղափոխումը Երևանի կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության բանակը կիսում է ծանր կորուստյան վիշտը եւ իր զորակցությունը հայտնում մահացածի ընտանիքի անդամներին, հարազատներին ու ծառայակիցներին եւ մաղթում շուտապույտ ապաքինում վիրավորներին։ Նոյեմբերի 2-ին 10-15-ի սահմաններում ավտովթարը տեղի ունեցել Գյումրի Մարմաշեն ավտոճանապարհի 8-րդ կիլոմետրի հատվածում Շերամ 2 թաղամասի դիմաց։ Իրար են բախվել Mercedes-Benz Magnishi 26LS394 պետհամարանիշի եւ GAZ 31029 Magnishi 11OS203 պետհամարանիշի ավտոմեքենաները։ Բախման հետևանքով մեքենաներից մեկը շրջվել է, ըստ Շիրակի մարզի Փրկարարական վարչության Փրկարար ջոկատի հրամանատարի, դեպքի վայր հասած Փրկարարական ջոկատին մեծ դժվարությամբ քաշանման միջոցով է հաջողվել շրջված մեքենայից դուրս հանել վերջույթների բաց կոտրվածք ստացած դուժացին։ Մերսեդեսի վարորդ Վարամապերտ գյուղի բնակիչ 46-ամյա Մանվել Ռազմիկի Ալեքսանյանը, GAZ 31-ի վարորդ Ամասիա գյուղի բնակիչ 39-ամյա Արմեն Լյովայի Սարգսյանն ու ուղևոր 15-ամյա Սերգեյ Վարդանի Սուվարյանը մարմնական տարբեր աստիճանի վնասվածքներով տեղափոխվել են Գյումրու բժշկական կենտրոն։ Դեպքի վայրում աշխատել է ոստիկանության քնչական գլխավոր վարչության Շիրակի մարզի քնչական բաժնի քննիչ Արթուր Նահապետյանը։ Վթարի մանրամասները պարզելու համար տարվում է նախաքննություն, դուժասներից 2-ի վիճակ Գյումրու բժշկական կենտրոնի բժիշկը ներկապահին գնահատում է ծանր։ Նոյեմբերի 2-ին Գյումրի բժշկական կենտրոնին բերվել 3 հիվանդ՝ Ալեքսանյան Մանվել Ռազմիկի 46 տարեկան միջին ծանրության, այս հիվանդի մոտ կա դեմքի սալջարդ վերք, աջ ծնկոսկրի կոտրվածք, տրավմատիկ շոկ, հիվանդը ստացել հագաշոկային բուժում, պատրաստում է վիրահատության։ Երկրորդ հիվանդը ընդունվել է վերակենտանացման պաշտամունք Սարգսյան Արմեն, այս հիվանդի վիճակը ծանր է, բազմագի կոտրվածներով, ազդրի եւ սերունկի բաց բազմապեգոր կոտրվածքով, ճնշման համախտանիշով, լուրջ հիվանդ է, ծանր հիվանդ է։ Հիմի գտնում է ռանիմացիոն պաշտամունքում, պատրաստում է հրատապ վիրահատության։ Եվ բերվել է Սերգեյ Սուվարյան, 15 տարեկան է, երեխային հետազոտվել է ու վարկվել է ավստրիական մանկական հիվանդանոց։
Լոռու մարզի Վանաձոր քաղաքի թիվ 13 ավակ դպրոցում աշակերտների միջև վիճաբանություն է տեղի ունեցել, որի ժամանակ 10-րդ դասարանի աշակերտ Գոր Հարությունյանը դանակահարել է զուգահեռ դասարանի աշակերտ Արկիշտի Ղաբաշյանին։ Դեպքը տեղի ունեցել դպրոցում դասերի ժամանակ, կատարվում է նախաքննություն։ Իդեպ նմանատիպ դեպքեր տեղի ունեցել նոյեմբերի 1-ին ժամը 13-ի սահմաններում Երևանի Թեթև Արդյունաբերության քոլեջի մոտ։ Վիճաբանության ժամանակ երիտասարդներից մեկը դանակահարել էր մյուսին և դիմել փախուստի։ Սակայն նույն օրը Էրեբունի բաժնի ծառայողները բերման են ենթարկել դանակահարողին, ով այժմ ձերբակալված է։ Դատախազության կոլեգայի նիստում դատախազները գլխավոր դատախազի ղեկավարությամբ փորձել են վերհանել համակարգում առկախնդիրները, սեփական աշխատանքի թերացումներն ու փորձել գտնել մի շարք հարցերի լուծումներ։ Հիշեցնենք, որ օրերս դատախազության աշխատանքից դժգոհություններ հայտնել նաև նախագահ Սերժ Սարգսյանը։ Նրա դիտարկումներից մեկը հենց նախաքննության ընթացքին էր վերաբերում։ Օրենքով հատկացված ժամկետը 2 ամիս է, սակայն գլխավոր դատախազը չի հիշում դեպք, երբ դատախազները հանձնարարեն գործը քննել ավելի կարճ ժամանակահատվածում, նույնիսկ եթե այն ընդամենը 1 շաբաթվա գործ է։ Աղվան Հովսեփյանի հանձնարարականն է ամեն ինչ անել, որ դեպքի կատարման և դատավճրի ուժի մեջ մտնելու միջև ընկած ժամանակահատվածը կրճատվի, իսկ նախաքննության ժամկետը երկարացվի միայն բացառիկ դեպքերում։ Աղվան Հովսեփյանը հանձնարարել է բարձրացնել դատախազների որակավորման հանձնաժողովի աշխատանքի մակարդակը, որպեսզի համակարգում աշխատեն միայն արհեստավարժները։ Օրինաց երկիր կուսակցության քաղաքական խորհրդի հեշտական նիստը կայացել է նոյեմբերի 1-ի երեկոյան կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյանի գլխավորությամբ։ Կուսակցությունից Արմենպրեսին տեղեկացրել են, որ քաղխորհուրդը քննարկել է կուսակցության կազմակերպչական խնդիրներին վերաբերող հարցեր, ինչպես նաև որոշում է ընդունել օրինաց երկիր կուսակցության 11-րդ արտահերթ համագումարն անցկացնել դեկտեմբերի 22-ին։ Օրինաց երկիր կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյանը քաղխորհրդին է ներկայացրել վերջերս Ռուսաստանի Դաշնություն և Չինաստանի ժողովրդական հանրապետություն կատարած աշխատանքային այցերի շրջանակներում ձեռք բերված պայմանավորվածությունները, ընդգծել դրանց կարևորությունը, ինչը լուրջ խթանք կհանդիսանա Հայաստանի անվտանգության ամրապնդման այդ երկրների հետ ռազմատեխնիկական ու տնտեսական համագործակցության խորացման զարգացման գործում։ Արթուր Բաղդասարյանը նաև տեղեկացրել է, որ Չինաստանում պաշտոնապես հայտարարվել է օրինաց երկիր կուսակցության և Չինաստանի կոմունիստական կուսակցության միջև միջկուսակցական համագործակցության մասին։ Օրինաց երկիր կուսակցության քաղխորհուրդը ի թիվս այլ հարցերի քննարկել է ներքաղաքական, ինչպես նաև արտաքին քաղաքական խնդիրներին վերաբերող հարցեր։ Ժառանգություն կուսակցության հիմնադիր և առաջնորդ Ռաֆի Հովանիսյանը կառաջադրվի 2013 թվականի փետրվարին Հայաստանում անցկացվելիք նախագահական ընտրություններում։ Այսօր ես հայտարարում եմ նախագահական առաջիկա ընտրությունում իմ թեկնածությունը առաջադրելու մասին։ Սա ես անում եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ով կրում է պատասխանատվություն և կամք և մեղք այսօրվա իրավիճակի համար, և ուզում եմ մասնակցել դրա հաղթահարման ապաքինման և թողության, ուրբաթորը լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է Հովանիսյանը։ Ես միայն մեկ անգամ եմ լինելու նախագահի թեկնածու և այլևս ոչ երբեք, հայտարել է ժառանգության առաջնորդը։ Ռաֆի Հովանիսյանը ընդգծել է, որ ինքը նախագահական ընտրություններում միասնական թեկնածության հայտ է ներկայացնում և կոչ է արել բոլորին համախմբվել իր շուրջ։ Չեխիայի Հանրապետություն կատարած պաշտոնական այցի արդյունքները լրագրողների հետ հանդիպման ժամանակ ներկայացրել է ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը, բայց լրագրողներին ավելի շատ հետաքրքրել են ներքաղաքական խնդիրները։ Ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանը այսօր ասուլիս էր հրավիրել ներկայացնելու Չեխիայի Հանրապետություն կատարած պաշտոնական այցի արդյունքները, սակայն լրագրողների ուշադրության կենտրոնում ավելի շատ ներքաղաքական խնդիրներ են եղել։ Պաշտոնական համագործակցության քննարկում ԲՀԿ-ի հետ չունենք, բայց քաղաքականության մեջ ոչինչ բացառել պետք չէ, ասել է ազգային ժողովի նախագահը անդրադառնալով հարցին, թե որքանով են համապատասխանում իրականությանը ՀՀԿ-ԲՀԿ համագործակցության մասին լուրերը։ Հովիկ Աբրահամյանը, ինչպես նաև վարչապետ Իգրան Սարգսյանը, չի բացառել նոր հուշագիր ստորագրելու հավանականությունը, ժամանակ իր ցանկությունը հայտնել, որ Բարգավաճ Հայաստանը պաշտպանի Սերժ Սարգսյանի թեկնածությունը։ Հանրապետականին չի մտահոգում նաև նախագահական ընտրապայքարի մեջ այլ թեկնածուների, այդ թվում առաջին նախագահի առաջադրումը։ Ոչ մեկի մասնակցությունը չենք թերագնահատում, ասել է ազգային ժողովի նախագահը։ Մինչ նախկին և գործող նախագահների առաջադրումը ազգային ժողովի նախագահը արդեն հանդիպել է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին Չեխիայից վերադառնալու ճանապարհին։ Հանդիպումն էլ պայմանավորված չի եղել, քանի որ Հովիկ Աբրահամյանի կարծիքով լավ միտք չէ ինքնաթիռում ժամանակ մադրվելը։ Պատվիրակության հետ միասին Իգնատիռում նստած էինք եւ ներս մտավ պարոն Քոչարյանը եւ որտեղ որ նստած էր պարոն Զաքարն Արտակը,
արտաքին հարաբերություններ հանձնաժողովի նախագահան, հարգելով երկրի նախկին երկրորդ նախագահին, իր տեղ առաջարկեց պարոն Քոչյանը նստեց իմ կողքը, մենք զրույց ենք ունեցել, որը ընդհանրապես չի վերաբերվել քաղաքական որևէ ձևաչափի, հարցրել է ոնց անցավ մեր հանդիպումները Չեխիայում, ասեցի, որ շատ ջերմ, պատմեցի այդ ինչ որ ձեզ պատմեցի, որևէ պայմանավորվածություն չի եղել։ Իմ կարծիքով դա լավ ձևաչափ չի պայմանավորվել Իգնատիում հանդիպել։ Բարգավաճ Հայաստան կուսակցության մամուլի խոսնակ Տիգրան Ուրիխանյանը բնական է համարում ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրահամյանի հայտարարությունը, որ վերջինս կցանկանար, որպիսի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը 2013 թվականի նախագահական ընտրություններին սատարի գործող նախագահ Սերժ Սարգսյանի թեկնածությունը։ Մենք առաջնորդվելու ենք մեր ընտրողների ժողովրդի թիմի ցանկություններով, իսկ նախագահական ընտրության հետ կապված մեր դիրքորոշման մասին գիտեն բոլորը։ Համապատասխան պահին մենք դրա մասին կխոսենք, ասել է Տիգրան Ուրիխանյանը։ Հարցին, թե արդյոք հնարավոր է, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը այնուամենայնիվ ընդունի ՀԿ-ի առաջարկը և սատարի Սերժ Սարգսյանի թեկնածությունը, նա նշել է, որ իրենք ոչ թե ինչ-որ կարծիք են հայտնում, ցանկություն, եզրակացություն կամ դիրքորոշում, այլ մենք ուղղակի խոսում ենք իրականության մասին։ Շարունակում ենք թողարկումը։ Երեկերեկոյան հողին են հանձնել Հալեպահայ 32-ամյա Ժորժ Կաբաջյանին, նա զոհվել է 2 օր առաջ դիպուկարի գնդակից։ Ազատություն ռադիոկայանին փոխանցել է ազգային առաջնորդարանի Բերիո թեմի բամբեր Ժիրայր Ռեյսյանը։ Նա նշել է նաև, որ 3 զինյալները առևանգել են 2 մարդու, որոնցից մեկը ազգությամբ հայ է։ Ինչ վերաբերում է հոկտեմբերի 29-ին Բեյրութից Հալեպ ուղևորվող ավտոբուսի ուղևորների առևանգմանը, ապա Ռեյսյանի փոխանցմամբ 10 պատանդներից ազատ է արձակվել մեկը։ Թե ինչ հանգամանքներում են նրան ազատ արձակել զինյալները, Ռեյսյանը չի մանրամասնում, միայն նշում է, որ ազատ արձակվածը արաբ է, ում կինը ազգությամբ հայ է։ Թուրքիայի վարչապետ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հայտարել է, թե մոտ ապագայում պատրաստվում է այցելել Գազայի հատված, տեղեկացնում է թուրքական Սթար պարբերականը։ Գերմանիայից վերադառնալու ճանապարհին Էրդողանը պատասխանել է լրագրողների հարցերին։ Անդրադառնալով Իսրայելի հետ հարաբերություններին, Էրդողանը նշել է, թե Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու համար Իսրայելը պետք է կատարի Անկարայի 3 պահանջները։ Թուրքիան պահանջում է փոխհատուցել իր երկրի 9 քաղաքացիների ընտանիքներին, ներողություն խնդրել Թուրքիայից և վերացնել Գազայի հատվածի շրջափակումը, ասել է Էրդողանը։ Թուրքիայի նախկին նախագահ Թուրգուտ Օզալի ընդունավորել են սապարզ է դարձել Օզալի արտաշիրումից հետո կատարված հետազոտության առաջին արդյունքներից հետո։ Անկարայի հանրապետական դատախազության կողմից անցկացվող հետաքննության շրջանակում Թուրքիայի 8-րդ նախագահ Օզալի արտաշիրումից հետո փորձաքննության առաջին արդյունքներով պարզվել է, որ նրա մարմնում մեծ քանակի խիստ ազդեցությամբ թույնի մնացորդներ կան։ Փորձաքննության զեկույցում նշվում է, որ ամենայն հավանականությամբ այդ թույնը Թուրգուտ Օզալին տրվել է ուտելիքի կամ ըմբելիքի հետ։ Աթենքի դատարանը արդարացրել է հույն լրագրող Կոստա Վաքսևանսին, ով հրապարակել էր Լագարդի ցուցակը Հունաստանի 2000 քաղաքացիների անունները, ովքեր հաշիվներ ունեն բանկի շվեյցարական բաժամունքում։ Ցուցակում են հայտնի քաղաքական գործիչներ և գործարարներ։ Վաքսևանսն ասել է, թե հրապարակել է ցուցակը միայն այն բանից հետո, երբ տեսել է, որ կառավարությունը 2 տարի շարունակ միջոցներ չի ձեռնարկում հարկերից խուսափելու դեպքերն ուսումնասիրելու ուղղությամբ։ Անձնական բնույթի տեղեկատվություն հրապարակելու համար լրագրողին սպառնում էր 3 տարվա ազատազրկում։ Իսկ Միացյալ Նահանգներում Սենդի փոթորկի հետևանքով զոհվածների թիվը հասել է 96-ի։ Միացյալ Նահանգներում վերսկսվել է նաև նախընտրական քարոզարշավը, թեև երկրին պատուհասած աղետի հետևանքով հանրապետական ու դեմոկրատ թեկնածուները լիարժեք չեն իրականացնում իրենց քարոզարշավները, սակայն ամերիկյան լրատվամիջոցները հաղորդում են, որ իրականում Սենդին իր գործն արել է։ Գործող նախագահ Բարակ Օբամայի կողմնակիցների թիվն ավելացել է ևս մեկով, ում կարծիքը կարող է էական ազդեցություն ունենալ առաջիկա նախագահական ընտրությունների վրա։ Մասնավորապես Նյու-Յորքի նահանգապետ Մայքլ Բլումբերգը հայտարարել է, որ աջակցելու է Օբամայի թեկնածությանը։ Բլումբերգը ոչ դեմոկրատական և ոչ էլ հանրապետական կուսակցության անդամ չէ։ Նրա հայտարարությունը հաջորդել են նախագահի աղետի գոտի կատարած այցին, մի բան, որ նախագահի հանրապետական թեկնածուն դեռևս չի արել։ Նարա Մելքոնյան, Ազդարար։
Կրկին տեղի նորություններից Գորիսի մամուլի ակումբ հասարակական կազմակերպությունը իրականացնում է աջակցություն ոչ պետական մամուլին ծրագիրը։ Որի շրջանակներում կառավարության կողմից ոչ պետական մամուլին հատկացվող լրավիճարի արդյունավետության տեսանկյունից անցկացվող հետազոտության նախնական արդյունքները ժուռնալիստների ասպարեզ ակումբում լրագրողների հետ հանդիպման ընթացքում ներկայացրել է հետաքննող լրագրողներ հասարակական կազմակերպության անդամ Սառա Պետրոսյանը։ Վերջինիս խոսքերով խորհրդային տարիներին չկար միտում, որտեղ ընտանիքի անդամներից մեկը եւ նույնիսկ մի քանիսը որևէ թեշտի բաժանորդ չհանդիսան այն։ Իսկ ներկայումս Սառա Պետրոսյանի հանրապետությունում առկա շուրջ 80 անուն տպագիր մամուլից ոչ մեկը չունի լայն պահաճարկ։ Դրանց որոշ մասն էլ պետության կողմից տրամադրվող գումարի շրջանակներում պարզապես մի կերպ գոյատևում են։ Անդրադառնալով մարզային տպագիր մամուլին, պատասխանատուն նշել է, որ մարզերում լույս տեսնող բազում անուն մամուլից հարկ է, որ իրենց գործունեությունը շարունակեն այն թերթերը, որոնք լույս են ընծայվում արեստավարժների կողմից և ունեն սահմանված չափորոշիչներին համապատասխան աշխատավայր։ Այս սկզբունքով, որ ամեն մարզում 5-6 անուն թերթ, անունը դրվի, որ 500 000 կամ 300 000 դրամով պետական աջակցություն ստանալով ինքը բազմակարծությունը ապահովել, դա հաստատ այդպես չի։ Ես չեմ կարծում իմ գործընկերներից որևէ մեկը հակառակ կարծիքը ես կուզենամ լսել, բայց ունենա, որովհետև տպագիր մամուլում աշխատող մարդը շատ լավ պատկերացնում է, թե ինչքան դժվար է այսօր տպագիր թերթ պահպանելը։ Ավելին ասեմ, մենք աստուն հասել ենք այն վիճակին, որ մեր 35 000-ից տպագիր տպաքանակ ունեցող թերթերի տպաքանակը այնքան է կրճատել, որ այսօր իամ շրջանային թերթի տպաքանակ ունեն։ Այլևս նրանք դժվար է պահել, իրենք ըստ էության հիանց կայքի հաշվին են հիմնականում գոյություն ունեն, և իրենք ամբողջ ռեսուրսը կենտրոնացել են կայքերը նոր տեխնոլոգիաներով զարգացնելու վրա։ Դեռ հնարավոր չի ունեմ, և իմ կարծիքը անձամբ նա է, որ պետական աջակցության քաղաքականությունը պիտի լինի արդարացված։ Կարող է ինչ-որ չափանիշներ, որը գուցե մենք ինքներս լրատվական դաշտի մարդիկ առաջարկեն, որոնք նախ կրճատվի և զտպի այդ ոչինչ չասող այդ ցանկը, որը մեզ հետ ըստ էության, այսինքն տպագիր մամուլին մարդկանց հետ, որևէ առնչություն չունի։ Եթե ես մտածում եմ վաղը մի հատ ամսագիր տպագրել, որը ինձ ինչ-որ նկարներով, բանով, գեղեցիկ հանդեսա ժամանցային, ես դրա համար չի, որ պետությունը պիտի գումարտա։ Եվ մարզական նորություններ։ Ֆուտբոլի պատմության և վիճակագրության միջազգային ֆեդերացիայի հրապարակած աշխարհի լավագույն 400 ակումբների շարքում հայկական թիմերից տեղը գտել միայն Գյումրիի Շիրակը։ Նախորդ ամսվա ամեմատ հայկական թիմն առաջադիմել է 6 կետով, հանգրվանելով 305-րդ հորիզոնականում։ Իսկ առաջին տեղում շարունակում է մնալ Բարսելոնան։ Արամ Սարջանի անվան համալիր մարզադպրոցի բասկետբոլի թիմը նախապատրաստվում է նոյեմբերի 12-ին Երևանում մեկնարկելիք Հայաստանի գավաթի խաղարկությանը։ Թիմում քիչ չեն նաև տակավին պատանիները, որոնք սակայն ունեն միջազգային մրցումների մասնակցության զգալի փորձ։ Թեև մարզիչ Արտակ Հարությունյանի ղեկավարած այս թիմը մասնակցելու է Հայաստանի բասկետբոլի մեծահասակների գավաթի խաղարկությանը, այնուամենայնիվ մարզումային գործընթացում հիմնականում ներգրավել են պատանի կադրեր 16-ից 20 տարեկան հասակի։ Բոլորովին վերջերս նրանցից 4-ը Հայաստանի հավաքականի կազմում Իրանում մասնակցել են ավանդական թվով 41-րդ համահայկական խաղերին և արժանացել են արծաթե պարգևի։ Նրանք են Արամ Գենջոյանը, Նարեկ Հակոբյանը, Հարություն Ամալյանն ու Գրիգոր Նանիջանյանը։ Վերջինս համոզված է, որ իրենց թիմը չբացահայտեց իր ողջ ներուժը և պարտավոր էր հաղթել այդ ստուգատեսում։ Մասնակցել ենք Իրանում տեղի ունեցող 41-րդ համահայկական խաղերին, գրավել ենք 2-րդ պատվավոր հորիզոնականը, բայց բոլոր հնարավորությունները ունեինք առաջին տեղ գրավելու համար։ Կփորձենք մյուս անգամ առաջինը լինել։ Առայժմ Հայաստանի բասկետբոլի ֆեդերացիան ազգային առաջնության անցկացման ժամկետները չի ճշտել, իսկ ահա գավաթի խաղարկությունը ոչ պակաս պաշտոնական կարևորություն ունի, և եթե հաշվի առնենք այն փաստը, որ մրցումներին հայտավորված են գյումրեցիներից բացի նաև Վանաձորի, Ստեփանակերտի, Արթիկի, միաժամանակ Երևանի միանգամից 6 ուժեղ թիմեր, ապա պարզ կդառնա, որ 10 ակումբների մասնակցությամբ պայքարը թեժ է լինելու։ Ի դեպ, այս թիմի կորիզը մասնակցել է նաև հանրապետության ուսանողների առաջնությանը և հաղթանակ է տարել վճռական մրցավեճում 67-56 հաշվով առավելության հասնելով Երևանի բժշկական համալսարանի թիմի նկատմամբ։ Բացի վերոյշյալ 4 բասկետբոլիստներից, Գյումրի քաղաքի թիմում ընդգրկված են Հայաստանի պատանեկան հավաքականի անդամներ՝ Հայկազ Գրիգորյանն ու Արմեն Գևորգյանը, ինչպես նաև Արտյոմ Կիրակոսյանը, Խաչատուր Ավակյանը, Դավիթ Խաչատրյանը, Դավիթ Գալստյանը, Գևորգ Հովանիսյանը, Ռաֆի Դավթյանը։ Հիմա մեր մեծահասակների թիմը սերնդափոխություն է ապրում, և մարզիչը հուսով է, որ դա չի ազդի արդյունքների վրա։ Սամվել Աղանյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։ Սա էր մեր թողարկման վերջին լուրը, շնորհակալություն մեզ հետևելու համար առայժմ։